Կրկին ողջունում եմ ձեզ իմ հին ու նոր հետևորդներ։ Ես Նունեն եմ, եթե առաջին անգամ եք միացել իմ ալիքին, ապա ասեմ, որ գտնվում եք առաջին հայալեզու մատնահարդարման YouTube-յան ալիքում։ Իսկ իմ հին և մշտական հետևորդները կարծես արդեն շատ հարազատ լինեն։ Այսօր միասին վերանորոգում ենք այսպիսի վնասված եղունգներ։ Եղունգների մակերեսը բավականին շատ է խարտված, ինչպես նաև գելակի մնացորդները, եթե չեմ սխալվում, հանվել են հաճախորդի կողմից։ Ինչպես տեսակ, նախկին կուտիկուլայի մշակման հետքերը մնացել էին եղունգի վրա բավականին խորը փորված տեսքով։ Վերցնում եմ խարտոցը, որը 180 կամ 240 գրիտ է, և խարտելով հարթեցնում եմ նախկին կուտիկուլայի խորը մաքրման թողած հետքերը, ինչպես նաև միանգամից մշակում եմ ամբողջ եղունգի մակերեսը։ Կարծում եմ, կարիք չկա նշելու, որ նախկին աշխատանքը իմը չի եղել։ Չէ, ես ամենևին էլ նկատի ունեմ, որ ես ընդհանրապես սխալներ թույլ չեմ տալիս, աշխատում եմ բացարձակապես անթերի ոչ։ Հավատացեք, բոլորի մոտ էլ ինչ-որ մի թերություն ստացվում է, և հատկապես խոսքս ուզում եմ ուղղել սկսնակներին։ Երբեք մի նեղվեք ձեր կատարած սխալներից, այլ սովորեք ձեր կատարած սխալների վրա։ Ինչպես նաև դուք տեսաք, որ ունեինք վնասված եղունգներ, այդ երկու եղունգը մենք պոլիգելով կերկարացնենք։ Ահա տեսեք, բութմատի կուտիկուլայից մոտ 2 մմ ներքև այդ առաջացած փոսիկները, դրանք ֆրիզայով և ֆրեյզերով սխալ աշխատելու հետևանք են։ Ասեմ, որ հիմնականում ստացվում է այսպիսի փոսիկներ, եթե կուտիկուլան շատ կոպիտ է և դժվար է մաքրվում, բայց անգամ այդպիսի դեպքերում հարկավոր է ծայրահեղ ուշադիր աշխատել։ Իսկ այս դեպքում կարող եմ ասել, որ այս կուտիկուլան այնքան նուրբ էր, որ ֆրեյզերով կոպիտ սեղմելու կամ այսպիսի փոսիկներ առաջացնելու խնդիր ընդհանրապես չկար։ Ինչևէ, խարտոցի օգնությամբ մի փոքր հարթացնում եմ այդ հատվածը և ընդհանուր եղունգի մակերեսը մշակում եմ։ Եվ անցնում եմ կուտիկուլայի խորը մաքրման ընթացքին, և հիմա ինքներդ էլ կտեսնեք, թե որքան արագ, հանգիստ ստացվում է այս եղունգների կուտիկուլան մշակել, և ամենևին էլ ինչ-որ վնասելու խնդիր ես այստեղ չեմ տեսնում։ Հիշեք, որ մետաղյա կամ փայտյա փուշերով կուտիկուլայի հետ տանելու պրոցեսը պարտադիր է։ Եթե այդ էտապը բաց եք թողնում, միգուցեև հենց դա առաջացնի նմանատիպ խնդիր։ Այսինքն, ֆրեյզերի օգնությամբ միանգամից փորձում եք կուտիկուլան պոկել եղունգից, այդ իսկ պատճառով էլ առաջանում են փոսիկները։ Ֆրեյզերի վրա միացնում եմ forward, որը պտտվում է ժամսլակի ուղությամբ, և մաքրում եմ կուտիկուլայի ձախակողմյան սինուսները։ Այստեղ ֆրեյզերի սարակությունը մոտ 1500 պտույտի վրա է դրված։ Դե իսկ հետո ռևերսի օգնությամբ մաքրում եմ կուտիկուլայի աջակողմյան սինուսները։ Օգտագործեք խոզանակ։ Խոզանակը օգնում է, որպեսզի մաքրենք և տեսնենք, ինչ է մնացել կուտիկուլայի տակ, քանի որ երբեմն պատահում է, որ ընկնում ենք ինչ-որ փշրանքի հետևից և արդյունքում փորում ենք եղունգը։ Հենց ռևերսի ուղության վրա էլ բարձրացնում եմ կուտիկուլան, և տեսեք, որքան պարզ երևում է, թե ինչ է մնացել մաքրելու։ Իսկ հիմա ընդամենը կտրող գործիքի օգնությամբ հեռացնում եմ ավելորդ կուտիկուլան։ Ես օգտագործում եմ Stalex ֆիրմայի մկրատ։ Սա կոչվում է կոմբինացված մատնահարդարում, քանի որ սկզբում ֆրեյզերի օգնությամբ մաքրում եմ կուտիկուլայի տակ եղած ավելորդ մեռած մաշկը, իսկ հետո կտրում եմ մկրատի օգնությամբ կամ որևիցե կտրող գործիքի օգնությամբ։ Ահա տեսեք, պատրաստ է կուտիկուլան, ոչ մի տեսակի խնդիր, ոչ մի ավելորդ փորվածք, ոչ մի արյունահոսություն էլ չեղավ, քանի որ այս կուտիկուլան թույլ է տալիս իր հետ աշխատել մաքուր և կոկիկ։ Իսկ այս երկու եղունգները ես հիմա արհեստականորեն երկարացնելու եմ պոլիգելի օգնությամբ։ Որի համար նախապես բազայով պատում եմ եղունգները և չորացնում լամպի մեջ։
Այնուհետև չափում եմ սիլիկոնե ֆորմաները, տեսնում եմ, թե որն է համապատասխանում տվյալ եղունգին, դնում եմ պոլիգելի գնդիկ, տարածում, ամրացնում եմ եղունգի վրա, չորացնում եմ լամպի մեջ։ Եթե ֆորմայի ընտրությունը ճիշտ եք կատարել, ապա ֆորման ինքնաբերաբար դուրս չի գա եղունգի վրայից, այն չորացնելուց հետո այսպես հեշտությամբ կարող եք հեռացնել։ Եվ լիցք կատարված եղունգները միանգամից խարտում ենք և դարձնում ենք մնացած եղունգներին համապատասխան և որքան հնարավոր է բնականին մոտ։ Այնուհետև եղունգները բոլորը յուղազրկում և փոշեզրկում եմ և անցնում եմ բազայով ինքնահարթեցման պրոցեսին։ Ալ կարմիրով ենք ծածկելու բոլոր եղունգները եւ առանց դիզայնի։ Անկեղծ ասած, ինքս էլ կարծում եմ, որ ալ կարմիրը ինքն իրեն այնպես է լրացնում, որ դիզայնի կարիք էլ չկա։ Այն հատվածը, որը պատահմամբ ծորում է, կարող եք սրբել փայտյա փուշերի օգնությամբ։ Իսկ այնտեղ, որտեղ չեք կարողանում հասնել սրվակի վրձնի օգնությամբ, վերցրեք պարակ վրձինը եւ տարածեք։ Սա առաջին շերտն է, չորացնում եմ լամպի մեջ և եթե ուզում եմ հենց սրվակի վրձնի օգնությամբ ստանալ փայլուն արդյունք, միանգամից փուշերի օգնությամբ հետ եմ հրում կուտիկուլաները կրկին և պատում եմ երկրորդ շերտով, անկեղծ ասած չգիտեմ այստեղ ուր է կորել երկրորդ շերտով պատելու կադրը, հավանաբար կամ չեմ նկարահանել կամ ընթացքում ջնջել եմ և չեմ էլ նկատել, բայց ամեն դեպքում խնդրեմ վերջում արդյունքը ակնհայտ է, ինքներդ կարող եք տեսնել աշխատանքը։ Սպասում եմ ձեր գնահատականներին, արդյոք վերջում ստացվեց լավ արդյունք։ Անպայման թողեք մեկնաբանություններ։ Ես մեծ սիրով կարդում եմ բոլոր մեկնաբանությունները, սակայն երբեմն չեմ հասցնում պատասխանել, բայց մի անհանգստացեք, ընթացքում երբեմն, երբ որ ազատ ժամանակ եմ ունենում, նստում եմ և հերթով պատասխանում եմ ձեր մեկնաբանություններին։ Իսկ ձեզ հետ նունեներ, կհանդիպենք շուտով։